Անբացատրելի վատ պահ է այս պահին, կներեք, խոսքեր չեմ գտնում այս պահին ներկայացնելու ինչ եմ զգում, բայց շատ դաժան է այս ամենը։ Ինչպես տեսնում եւ համոզվում ես, ես չէի չափազանցնում, երբ ասում էր, որ այստեղ արարողակարգը դիտելու համար գալիս են հազարավոր զբոսաշրջիկներ։ Իսկ ասեք ինձ, խնդրում եմ, տղամարդը, որ բարձրախոսով անվերջ խոսում է, ինչ է ասում նա։ Նա մեր կրոնի առաջնորդն է, ով իրականացնում է տարբեր ծիսակարգեր Տորաջայում։ Ամեն գյուղ ու քաղաք ունի մեկ կամ մի քանի այսպես կոչված հոգևորական, ով իրականացնում է բոլոր արարողությունները։ Հյուրերը շատ-շատ են, եթե չեմ սխալվում 500-600 անձ է այս պահին այստեղ։ Այո, այո, մարդիկ շատ-շատ են։ Կարելի է վստահ ասել, որ ամեն բան թաղման ժամանակ այստեղ հավաքվում է ամբողջ Տորաջան։ Բանն այն է, որ մարդիկ բոլորն իրար ճանաչում են։ Նրանք գալիս են ընտանիքներով, ընկերներով, ընկերների ընտանիքներով։ Սա արդեն մոտ 600 մարդ նշանակում է։